5, հա մի նայեք ժողովուրդ ջան, մի հատ էլ արդարությունից որ խոսում ենք, Լևոն Տեր-Պետրոսյան ասում է Նիկոլին ակապնում է, Նիկոլը սենց, Նիկոլը նենց, Նիկոլը էս արեց, էն արեց, քանդեց, մի նենց դուս չգա Նիկոլին եմ պաշտպանում, բայց ինչ կա, այն ասում եմ։ Բա Լևոն Տեր-Պետրոսյան, բա դու չես ասում, լսի, այդ որ Ռոբերտ Քոչարյանին ով բերեց անօրինական կերպով սարքեց նախագահ։ Մեկը թլ ասեք, Լևոն Տեր-Պետրոսյան, դու չես բերել Ռոբերտ Քոչարյանին, անօրինական, նա սկի Հայաստանի քաղաքացի չի եղել, դու բերել ես Արցախից, նրան նշանակել ես, դու նշանակել ես նրան։ Հասկանում ես։ Դու նշանակել ես նրան երկրի նախագահ։ Մի հանցագործի բերել ես նշանակել ես երկրի նախագահ։ Նա արդեն հանցագործ է, որ միայն որ դառավ Հայաստանի նախագահ, անօրինական կերպով դառավ հանցագործ։ Եվ այդ հանցագործությունը կազմակերպել ես դու Լևոն Տեր-Պետրոսյան։ Ռոբերտ Քոչարյանը իր հերթին, հա, չասեմ իր ժամանակներով հոկտեմբերի 27-ից բռնած, բարև Ռոբով, բանով, այդ ամեն ինչ էլ չասեմ, 100 անգամ ասել ենք։ Իր հերթին արյունով բերեց Սերժ Սարգսյանին, Սերժ արյունով Սերժ Սարգսյանին բերեց։ Ինքն էլ իր հերթին իրա այդ ամեն ինչով բերեց Նիկոլին։ Հիմա կասեք Նիկոլը եկավ, դառավ, հաղթեց, չհաղթեց, կապ չունի, իր արած քայլելով, քայլերից հետո է, չէ, Նիկոլը դարձել վարչապետ։ Այսինքն այս ամենի գլխավոր հեղինակը Լևոն Տեր-Պետրոսյան դու ես։ Մեր երկրի դժբախտության անունը Լևոն Տեր-Պետրոսյան է։ Ինչ եղե չի եղե, քո այն դիրիժորական քայլերից հետո է եղել։ Այսօր այսքան, ըստեյություն, հաջողություն։